Մոսկվա իրադարձությունների ամփոփման Ֆորտունայի եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Շաբաթը նշանավորվեց մի շարք իրադարձություններով՝ մայիսյան երաթոնի կապակցությամբ շնորհավորելու, նախնական զինվորական պատրաստության մրցաշարի ամփոփմանն ու պարգևատրման արարողությանը մասնակցելու էր եկել Արցախի հերոս Արկադի Տեր-Թադևոսյանը։ Կոմանդոսին մեզ մոտ ջերմ հյուրընկալություն էր սպասվում։ Կարծիքով խիստ անհրաժեշտ էր, որպեսզի մեր սերունդը, ովքեր մասնակցել են այդ մրցումներին, իրենց ձեռքից ստանային այն ազգային հերոսի, Ղարաբաղի հերոսի ձեռքից այն պարգևները, որը պետք է իրենք նվաճել էին, եւ գեղեցիկ միջոցառումը նաեւ այս պահին արժի մեծալ մեր հերոսին, որը ունի մարտական հարուստ սպորտ, անցել է լուրջ մարտական ուղով եւ ներկայացնել մեր ազգին, մեր ժողովրդին, որպեսզի մերազն էլ իր հերոսներին ճանաչի։ Միջոցառումը սկսվեց Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Ազարյանի օրհնությամբ, որից հետո խոսեց Արցախի հերոսը։ Արկադի Տեր Թադևոսյանը միջոցառման ընթացքում ներկաներին պատմեց Շուշիի ազատագրմանը վերաբերող հետաքրքիր պատմություններ, շղթեց դրանցից որոշները ներկայացնելով իրական փաստեր։ Շուշին մեր ազգային հաղթանակն է, մեր ժողովրդի հաղթանակն է, մի մասը ապրում է մեր հայ ժողովրդի Վանաձորում, որոնց իրանք ունեցան մեզ լումա ամեն մեր Արցախի պաշտպանության գծում Շուշի գրավման համար իմ մարտական հանգերները։ Հերոսի խոսքերից հետո շարունակվեց միջոցառումը։ Արցախի ազատագրման 25-ամյակին նվիրված մրցաշարին մասնակցում էին Վանաձորի բոլոր դպրոցները, ներկայացնելով իրենց զինվորական պատրաստվածությունը, հրաձգություն, մարտական պատրաստություն եւ այլն։ Մրցաշարի արդյունքում հաղթող ճանաչվեց Վանաձորի 13-րդ դպրոցը։ Երիտասարդների մոտ ռազմահերնասիրական դասյարակության ամրապնդման և դոսավ կազմակերպության 90-ամյակի կապակցությամբ կոմանդոսը կազմակերպության պատվոգի շնորհեց մի շարք դպրոցների զինղեկներին ու ազատամարտիկներին, իսկ երկրորդ դպրոցի տնօրենը պարգևատրվեց դոսավ 90 հուշամեդալով։ Պաշտպանության նախարարի հրամանով 25-րդ դպրոցի զինղեկը պարգևատրվեց Վազգեն Սարգսյան մեդալով։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի կողմից էլ կոմանդոսը արժանացավ շնորհակալագրի։ Վերաբերում է նման մրցաշարերի անցկացմանը, կոմանդոսը բարձր գնահատեց դպրոցներում աշակերտների զինվորական պատրաստվածությունը, խոսեց դրա անհրաժեշտության ու կարևորության մասին։ Գիտեք ինչ, մենք ծրագիր ունենք ազգբանակ, չէ՞։ Ազգբանակը այն օրը, ինչ մենք չենք ասում, որ սաղ պետք է բանակային ըղնենք, բայց սաղս պետք է պատրաստ ըղնենք մեր երկիրը պաշտպանել։ Միջոցառման ընթացքում ելույթ ունեցան նաև Վանաձորի կամերային երգչախումբը և հորովել երգի պարի անսամբլը, ովքեր իրենց հայրենասիրական կատարումներով ոգեշնչեցին ներկազին ծառայողներին ու վանաձորցիներին։ Կամերային նվագախումբը հանդես է եկել տոնական համերգով։ Մայիսյան հաղթանակներին նվիրված ցերեկույթի ընթացքում հնչել են դասական լավագույն գոհարներից։ Թեև նվագախումբը դժվարություններ ունի մշտական պարապմունքներ անցկացնելու վայրի առումով, այնուամենայնիվ երաժիշտները շարունակում են հանդիսատեսին հիացնել իրենց կատարումներով։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի և Շուշիի ազատագրման 25-ամյակի կապակցությամբ տոնական համերգային ծրագրով մարզկենտրոնի երաժշտասեր հասարակության առջև հանդես եկավ Վանաձորի քաղաքապետարանի կամերային նվագախումբը։ Ցերեկույթն սկսվեց Բերլիոզի քայլերքով։
Այնուհետև հնչեցին աշխարհահռչակ կոմպոզիտորների Վիվալդի, Պիացոլայի, Կարդելի, Բրամսի, ինչպես նաև Կոմիտասի, Չուխաջանի և Գյոզալյանի հայտնի ու սիրված կոմպոզիցիաներից։ Համերգային ծրագիրն ընդմիջվում էր Ասմունքի խմբակի սաների կատարումներով, մենակատար Վարազ Դաթովանիսյանի կատարմամբ էլ հնչում էին հայրենասիրական երգեր։ Միջոցառումները կապված մեր հայրենիքի տոներին միշտ մասնակցում ենք, հատուկ ծրագիր ենք ընտրում համապատասխան իրալ համերգի համար։ Եվ հնարավորության չափ աշխատում ենք հատով դուրս գալ։ Կլասիկ երաժշտությունը, ճիշտ ասենք, արևմտա եվրոպական և հայկական կլասիկան մեզ ավելի մոտա, ավելի հասկանալի, ավելի ընբռնելի է, լավ են ավելի ընդունում, բայց հերշերս նույնիսկ այդպես դժվար ստեղծագործություններ, ինչպես Մոցարտի գործներ, մյուս գործերը, որոնք ոչ հայկական հեղինակների են, նույն ձևի ոգևորությունով և սիրով ընդունեցին, դա մեզ համար, ինչ-որ ասած, առիթ էր, որ ավելի ոգևորվենք, ավելի շատ էս գործը մի քիչ հարցր մակարդակի հասցնենք և պատող դուրս գանք։ Կամերային նվագախմբի գեղարվեստական ղեկավար Ռուդոլֆ Վարդազարյանը համեստորեն նշում է, որ իր դեմի դրայքի չէ, ավելի ճիշտ կլինի ասել, չի երևում, ցեղային ամբողջ աշխատանքն արտահայտվում է ելույթների բեմական ու կատարողական որակով, որն էլ տարեց տարի կատարելագործում են։ Շորանում ենք մենք մինչև համերգ ենք անում այդ պարապմունքների ժամանակ բան ամեն ինչ, և բավականին հաջողությունների հասել ենք մեր մասշտաբով, իհարկե, մեր քաղաքի, մեր Հայաստանի, նույն հաջողությունով լավ գովասանք ենք ստացել, և մեր ժողովուրդն էլ, մեր նվագողներն էլ մասնակցում են հաճույքով և իրանց հոգու նվիրումով, այս ծրագիրը պատող դուրս են բերում բեմ։ Որ մենք անում ենք այս բոլորը, որ մեր փոխրիկները, մեր սաները տեսնեն, իրանք էլ ոգևորվեն և հաճախեն երաժշտական դպրոցները, որով նրանց մեջից էլ համասկամած պետք է փոխարինողներ դուրս գան մեզ նվագողներին և ղեկավարներին։ Ծերեգույթի ընթացքում խոսվեց պատերազմի ու հաղթանակի, հայրենասիրության ու վեհ գործի կարևորության մասին։ Համերգային ծրագրի ավարտին հնչեց Տուխմանովի «Հաղթանակի օրը» երգը։ Ծերեգույթը եզրափակվեց հանդիսականների բուրըն ձափողություններով։Մայրտադևոսյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։Այսօր պատնշվեց թանգարանների միջազգային օրը, ինչ միջոցառումներ են կազմակերպվել մարզի թանգարաններում, իմացեք տեսանյութից։ Մայիսի 18-ին ամբողջ աշխարհը նշում է թանգարանների միջազգային օրը։ Հայաստանի 113 թանգարանը ևս մասնակցում է այդ ակցիային, բացի հիմնական ցուցադրությունից անցկացնելով տարբեր միջոցառումներ, քննարկումներ, համերգներ, կինոդիտումներ և այլն։ Թանգարանների միջազգային օրը նշում է արդեն 40 տարի ՄԱԳ-ի կրթության, գիտության և մշակույթի կազմակերպության, ինչպես նաև թանգարանների միջազգային խորհրդի նախաձեռնությամբ։ Դեռ 20-րդ դարի երկրորդ կեսից արդեն վիճակագրական տվյալներն ի հայտ բերեցին, թե տարեստարի որքան է կրճատվում թանգարանների այցելուների թիվը, և ի թիվս այլ ջանքերի
նպաստելու թանգարանների այցելությանը վճռվեց մայիսի 18-ը հայտարարել թանգարանների միջազգային օր, երբ այցելուները ոչ միայն անվճար կարող են այցելել ցանկացած թանգարան, այլ հանդիպել արվեստագետների հետ, շփվել այլ արվեստասերների հետ։ Մի խոսքով, հնարավորություն է տրվում մեկ օր նվիրել արվեստին, այսպիսով բարձրացնելով թանգարանների դերը հասարակության կյանքում։ Լոռու մարզում այս նախաձեռնությանը մասնակցում է 10 թանգարան, ներառելով մարզի ամբողջ տարածքը։ Լոռու աշխարհի հարստություններից է Հովհաննես Թումանյանի տուն թանգարանը։ Ամենայն հայոց բանաստեղծի հայրական տունը թանգարան է դարձել 1939 թվականին մեծ բանաստեղծի ծննդյան 70-ամյակի կապակցությամբ։ Տունը 19-րդ դարի 60-ական թվականներին կառուցել է բանաստեղծի հայրը՝ Գյուղի քահանա Տեր Թադևոսը։ Թանգարանում պահպանվում է մեծ գրողի կյանքն ու գործը ներկայացնող մոտ 300 մեծ արժեք ցուցանմուշներ։ Բաքում տեղադրված է գրողի կիսանդրին և կառուցված է մատուր, որտեղ ամփոփված է բանաստեղծի սիրտը։ Տունթանգանը տարեկան ունենում է ավելի քան 10,000 այցելու աշխարհի տարբեր անկյուններից։ Լոռու մարզի պատմությունն ու պատմամշակութային կյանքը ամբողջացված է Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանում։ Թանգարանը համարվում է Լոռու մարզի միակ մշակութային օջախը, որը ոչ միայն ամուր կապ է պահում մշակութային աշխարհի հետ, այլ ներկայացնում է հայ ժողովրդի դարերի ընթացքում կուտակած հարուստ նյութական ժառանգությունը։ Թանգարանում ներկայացված են Լոռվա վարպետների ստեղծած ձեռագործները, կարպետներն ու գորգերը, արծաթյա գոտիներն ու զարդերը, զենքերի տեսակները։ Թանգարանը հիմնադրվել է 1938 թվականին հնեագետ Շումերաբան Եղիա Մոմջանի նախաձեռնությամբ։ Այսօր թանգարանն ունի ավելի քան 34,000 նմուշ, որոնք դասակարգված են հնագիտություն, ազգագրություն, ինչպես նաև նոր և նորագույն պատմություն բաժիններում։ Մարզի պատմության մեջ մեծ կարևորություն ունի նաև Լոռի Բերդ քաղաքատեղի պատմամշակութային արգելոցը։ Քաղաքատեղին հիմնադրել է Դավիթ Անհողինը, հավանաբար 1005-1020 թվականներին։ Գտնվելով հյուսիսային առևտրական ճանապարհի վրա, Լոռին եղել է առևտրարհեստագործական խոշոր կենտրոն Միջնադարյան Հայաստանում, առևտրական ճանապարհներով կապված էր Անիի, Դվինի և ուրիշ քաղաքների հետ։ Լոռից գտնվել են աշխատանքի գործիքներ, զենքեր, զարդեր, կավե բազմապիսի անոթներ ու ծխամորճեր, ապակե ջրամաններ, ճենապակյա, հաղճապակյա, ոսկե և քարե առարկաներ, դրամներ, որոնք հիմք են տալիս ենթադրելու, որ Լոռիում զարգացած է եղել արհեստների բազմաթիվ ճյուղեր։ Մեծ կարևորություն ունի Լոռեցի արձակագիր Ստեփան Զորյանի տունթանգարանը։ Վանաձորում գտնվող տունը գրողի համար ծառայել է որպես ամառանոց։ Տունթանգարանի հանդիսավոր բացումը կատարվել է 1999 թվականի սեպտեմբերի 15-ին։ Այստեղ ներկայացված ցուցանմուշները լուսաբանում են գրողի մանկության ու պատանեկության շրջանը հին Վանաձորում, ինչպես նաև գրողի գրական ու հասարակական ակտիվ գործունեությունը Թբիլիսիում, Երևանում և Վանաձորում։ Ներկայացված է նաև գրողի աշխատասենյակը։ Տունթանգարանը համարվում է Վանաձորի գործուն գրական մշակութային օջախներից մեկը։ Սահակ Սահակյանի թանգարանը գտնվում է Ստեփանավանի մշակույթի պալատում, այն իր դռները այցելուների առջև բացել է 2015 թվականին։ Նա հանրաճանաչ հայ վարպետ է և մասնակցել է բազում հայկական և միջնադարյան ցուցահանդեսների։ Լոռվա բնությունը, հայկական ճարտարապետությունը ինքնին դարձան վարպետի ուսուցիչը։ Սահակ Սահակյանի յուրահատուկ ոչն ու ազգային գույնը արտացոլվել է հայկական տիկնիկներ մեծ շրջանի մեջ։ Նա ստեղծել է փոքրիկ կիսանդրիներ, սափորներ, դիմանկարներ, հեքիաթի հերոսներ և այլն։ Ստեփանավանում է գտնվում նաև Ստեփան Շահումյանի տունթանգարանը։ 1934 թվականի նոյեմբերի 29-ին Ստեփան Շահումյանի աներոշ տունը վերածվեց տունթանգարանի։ 1978 թվականին Ստեփան Շահումյանի ծննդյան 100-ամյակի կապակցությամբ կառուցվեց հուշահամալիր, որն իր մեջ ներառեց տունթանգարանի շենքը։ 1991 թվականին Հայաստանի անկախացումից հետո Ստեփան Շահումյանի տունթանգարանը վերակազմավորվեց մշակույթի և ժամանցի կենտրոնի։ Թանգարանն ունի նաև պատմական արժեք, այստեղ ցուցադրված են հոգևոր մշակութային նմուշներ, կավից, քարից, փայտից, մետաղից պատրաստված գործիքներ, կենցաղային առարկաներ, զենքեր, զարդեր, որոնք տալիս են լիակատար պատկերացում մեր նախնիների կյանքի կենցաղի մշակութային մակարդակի մասին։ Ալավերդիում արդեն 30 տարի է գործում է Հայաստանի ազգային պատկերասրահի մասնաճյուղը, այստեղ 1987 թվականից մինչ օրս ցուցադրվել են հայ մեծ նկարիչների ստեղծագործությունները, ինչպես նաև բացառիկ նմուշներ, որոնք տրամադրվել են ազգային պատկերասրահի կողմից։ Պարբերաբար իրականացվում է նաև տեղի և անհատ նկարիչների նկարների ցուցադրություն, նպաստելով տարածաշրջանի մշակութային զարգացմանը։ Ներկայումս Ալավերդու պատկերասրահում առկա է 36 կտավ։ Սպիտակի քաղաքային գրադարանը գործում է 1939 թվականից, ունի ինտերցողների սպասարկման բաժին և թանգարանային բաժին։ Վերջինը գրադարանին է միացել 2015 թվականին։ Հիմնականում ցուցադրվում են 18-րդ դարի վերջի և 19-րդ դարի սկզբի կենցաղային տնտեսական պարագաներ, գեղանկարներ և այլն։ Թանգարանն ունի 1500-ից ավելի ցուցանմուշ, որոնցից 200-ը ներկայացված է հիմնական ցուցադրությանը։
Թանգարանների միջազգային օրվան հաջորդում է Թանգարանային գիշեր միջոցառումը, որը այս տարի կանցկացվի մայիսի 20-ին։ Թանգարանային գիշեր միջոցառումը Հայաստանում կազմակերպում է մշակութային ժառանգության պահպանման բնագավառում միջազգային ամենահին կազմակերպություններից մեկի Թանգարանների միջազգային խորհրդի առաջարկով և Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Թանգարանային գիշեր միջոցառումը հնարավորություն է տալիս թանգարաններին առկա դիտելու բոլորովին այլ միջավայրում գույնի և լույսի այլ հարաբերությամբ և հետևաբար միանգամայն այլ ընկալմամբ։ Եվ ինչպես թանգարանների օրը, այդ օրը նույնպես թանգարանների մուտքը անվճար է։ Եվրոպայի օրերի շրջանակներում ցուցահանդես, համերգային ծրագիր ու Եվրամիության կողմից իրականացվող ծրագրերի ներկայացում էր կազմակերպվել Հայքի հրապարակում։ Դեսպան Պյոտր Սվիտալսկին վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի ուղեկցությամբ շրջել է տաղավարներով ու ծանոթացել համագործակցության արդյունքում իրականություն դարձած գյուղատնտեսական, կրթական ոլորտների, տեղեկատվական տեխնոլոգիաների, ինչպես նաև նորարարական լուծումներով ստարտափ նախաձեռնություններին և այլն։ Տոնակատարությունն ամենամյա է և ընդգրկում է հասարակական լայն շերտեր։ Այժմ մարզական անցուդարձից։ Վանաձորում կայացել է պատանիների շախմատի առաջնություն, մասնակիցների և արդյունքների մասին առաջարկվող տեսանյութում։ Շախմատը զարգացնում է մարդու ուղեղի երկու կիսագունդը, բարձրացնում ինտելեկտը, բարելավում հիշողությունը, զարգացնում ստեղծագործական միտքը, կենտրոնացումը, բարդ խնդիրներ լուծելու կարողությունը և քննադատական մտածողությունը։ Ուղեղի խաղը որպես մարզաձև մեզանում վաղուց մեծ տարածում ունի։ Վանաձորցի շախմատիստները մեկ անգամ չէ, որ հիացրել են իրենց հմուտ ու արհեստավարժ խաղով։ Պատանի շախմատիստները առիթ ունեցան հերթական անգամ իրենց մտքի ուժը չափելու քաղաքային առաջնության ընթացքում։ Մասնակցում են հիմնականի Վանաձորի պատանները և աղջիկները։ Մենք անց ենք կացնում նաև Լոռու մարզի առաջնությունը և ունենք աշխարհի և Եվրոպայի առաջնության մասնակիցներ և սա էլ ևս մեկ անգամ մասնակցում է շախմատը մեր քաղաքում, որը որ բավականին բարձր մակարդակի վրա է գտնվում։ Ընտրական փուլերով անցելու քաղաքային առաջնությանը մասնակցում էր Վանաձորցի մոտ 100 լավագույն պատանի շախմատիստ շախմատիստուհի։ Մարզադպրոցի տնօրենի խոսքով թե տղաների և թե աղջիկների շրջանում լավ մարզիկներ կան։ Արհեստավարժ մարզիչների շնորհիվ նրանց տաղանդնի հայտ է գալիս վաղ տարիքում ու աշխատանք է տարվում դրա աճի ուղղությամբ։ Այն մասնակիցները, ովքեր զբաղեցնում են առաջի կամ երկրորդ տեղ հանրապետության առաջնությունում, առանց որևիցե խոչընդոտի մասնակցում են Եվրոպայի և աշխարհի առաջնությանը։ Մեկ այլ բանա, ասենք դրանից հետ ընկած տեղերը, դա արդեն իրանք պիտի հոգան այդ ծախսերը։ Հետաքրքիր խաղ, բուրըն պայքար ու մրցակցին առաջինը մատ հայտարարելու ձգտում։ Այս ամենը հաղթահարեցին ու լավագույն երյակը համալրեցին աղջիկներից Սրփուհի Սարգսյանը, Հասմիկ Քոչինյանն ու Իննիձինը միավորով առաջին հորիզոնականը զբաղեցրած Քրիստինե Սմբատյանը։ Տղաներից Վահե Սմբատյանը, Սարգիս Սարգսյանն, իսկ առաջին տեղը Դավիթ Գասպարյանը։ Անձամբ քաղաքապետ պարոն Ասլանյանի համար դուքես ողջունել եմ շնորհելու գրեթե այսօրվա և մասնակիցներին, և մասնակակիցներին և հաղթողներին։ Ցանկանանք հետագա հաջողություններ մեր շախմատիստներին, մեր քաղաքի լավագույն ավանդույթները, որպեսզի միշտ բարձր պահած լինենք շախմատի ասպարեզում, հուսով եմ, որ ծնվելու են նոր Արոնյաններ մեր շախմատի դպրոցից, նոր Սամվել Սահակյաններ, այնպես որ միշտ եղեք լավ մարզավիճակում, ցանկանում եմ, ուզում եմ, որ միշտ ուշադիր լինեք, պարտաճանաչ լինեք, թե շախմատում, թե ձեր ուսման մեջ, ցանկանում եմ ձեզ հետագա հաջողություններ։ Դավիթը 10 տարեկան է, ասում է չեմպիոն եղբայրն է սովորեցրել շախմատի առաջին քայլերը։ Երեկոյից սկսել եմ խաղալ, 5 տարեկանից գնացել եմ շախմատի։ Դավիթը Հայաստանի առաջնության արծաթե մեդալագիր է, մասնակցել է նաև աշխարհի առաջնության 157 մասնակիցների շրջանում գրավել է 53-րդ տեղը, վերադարձել է լավ տպավորություններով ու փորձ ձեռք բերած։ Շատ լավ փորձ է, ես սիրում եմ շախմատը, շախմատի մեջ սիրում եմ տրամաբանել, մտածել։ Հակառակորդի քայլերը հեշտ է զգուշակում։ Այո։ Այս տարի աշնանը 10-ամյա շախմատիստը մեկնելու է Ռումինիա, Եվրոպայի առաջնությանը մասնակցելու այս անգամ բարձր նվաճումների հետևից։ Ես Հասմիկ Քոչինյանն եմ, 11 տարեկան հայտնի շախմատիստուհի։ Մյուս զրուցակիցս 11-ամյա հայտնի շախմատիստուհի Հասմիկ Քոչինյանն է, հպարտությամբ է խոսում աշխարհի, Եվրոպայի, Հայաստանի ու Վանաձորի առաջնություններում իր գրանցած հաջողությունների մասին, նշում, որ շախմատը սիրում է ամբողջապես ու ամենից շատ։ Ինձ համար շախմատը ունի մեծ դեր, քանի որ ես պարտեմ, որ ես ներկայացնում եմ իմ երկիրը Եվրոպայում։ Այդտեղ գրավել եմ նաև 5-րդ տեղը, որի համար շատ ուրախ եմ։
Ես սովորել եմ շախմատ իմ պապիկից, ում շատ շնորհակալ եմ, իսկ հետո սովորել եմ իմ մարդիչից։ Ինչպես եւ Դավիթը, Հասմիկ Նապագայում իրեն տեսնում է շախմատի չեմպիոնի կոչումով, դե իսկ ճանաչում արդեն ունի։ Ես ունեմ մեծ նպատակներ շախմատում, ցանկանում եմ դառնալ շախմատի ստուհի, ով ում կճանաչեմ բոլորը, չնայած այլ ճանաչում եմ, բայց ցանկանում եմ դառնալ աշխարհի չեմպիոն։ Ամփոփելով շախմատի թեման, չենք կարող անմասն մնալ նաև դպրոցական ծրագրում ներդրված շախմատ առարկայի կարևորությանն ու բարդությանը, ինչով է ուսումնական առարկան տարբերվում մարզադպրոցի պարապմունքներից։ Մեր հարգարժան ծնողները կարծում են, որ մենք դպրոցներում շախմատի չեմպիոններ ենք պատրաստում, ոչ, ամենևին դա այդպես չէ։ Դպրոցի ծրագիրը լրիվ այլ է, եւ այնտեղ մեր դպրոցական աշակերտները, դպրոցականները հիմնականում սովորում են շախմատի տված դրական արդյունքներ, այսինքն ազնվություն, արդար պայքար, կամքի ուժ, հաղթանակի ձգտում, այս բոլոր տվյալներն են շախմատը իր մեջ ընդգրկումա, դրա համար ենք մցրել եւ ամենևին էլ ասենք չենք սարքում չեմպիոններ, իսկ այն երեխաները, որոնք ցանկանում են հետագա շարունակել, նրանք հաճախում են շախմատի մանկապատանեկան մարզադպրոց իրանց որակավորումը բարձրացնելու համար, այլ հա եւ բավականին բարձր գնահատականի են արժանացել, կարծում եմ շատ շուտով եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ մյուս երկրներում այս ընթացքը կգնա։ Հերմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Վանաձորյան օրեր։ Մեկնարկել է լավագույն մարզական ընտանիք նախագահի մրցանակի համար անցկացվող մրցույթը։ Ամեն տարի Վանաձորից ու Լոռու մարզից տասնյակ ընտանիքներ են մասնակցում այս միջոցառմանը։ Եզրափակիչ դուրս եկած լավագույնները պարգևատրվում են դրամական խրախուսանքով։ Պայմանների մասին հաջորդիվ։ Նույն թվականի հունիսի 9-ից 11-ը Վանաձորի ատլետիկայի մարզադահլիճում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի Վանաձոր համայնքի փուլը։ Հայտագրումն արդեն սկսված է։ Մրցույթն անցկացվելու 4 տարեկան խմբերով 2009-ից 2011, 2006-ից 2008, 2003-ից 2005 և 2000-ից 2002 թվականներին ծնված երեխա ունեցող ընտանիքներ։ Հիմնական նպատակը առողջ ապրելակերպի գովազդն է, որ առողջ ապրելակերպ ձևավորվի մեր հասարակության մեջ, ակտիվորեն մասնակցեն, նպատակը սպորտի հետ ավելի շատ կապ ունենա մեր բնակչությունը։ Սպորտի մասայականությունն այս միջոցառմամբ նաև խրախուսանք է նախատեսում։ Համայնքային փուլի մասնակիցներն այս տարի կպարգևատրվեն հավաստագրերով, իսկ դրամական 100-ից 500 000 դրամ խրախուսանքի կարժանանան մարզային և եզրափակիչ փուլերի 5 մարզաձևերի լավագույն թիմերը։ Փոխանցում ավազք, պարանի ձգում, էստաֆետա, բասկետբոլ ու թենիս։ Յուրաքանչյուր տարեկան խմբում թիմերն ամեն տարի մրցում են այս մրցաձևերում։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանի խոսքով, Վանաձորից մրցույթի մասնակցությունը բավականին ակտիվ է։ Ամեն տարի մասնակցության հայտ են ներկայացնում մոտ 4 տասնյակ ընտանիքներ։ Թիմերը հաջողություններ են գրանցում նաև եզրափակիչ փուլերում։ Ինչ մարզաձևից որևիցե մեկում եթե հաղթող ճանաչվում է, դա նույնպես խրախուսվում է։ Միշտ էլ ասեք հաջողություններ ունեցել ենք Վանաձորի տանիքներից, ունեցել ենք հաղթողներ տարբեր մարզաձևերում, հուսով ենք այս տարի ավելի լավ մասնակցություն կլինի։ Հիմնականում դիմում են մեր նախկին սպորտսմենների ընտանիքները, սակայն յուրախությունը պետք է հայտնեմ նաև, որ ասենք դիմում են նաև ոչ սպորտային, ասենք անցյալ ունեցող ընտանիքներ, որոնք ուղղակի զբաղվում են ակտիվ սպորտի մեջ, սպորտի հետ կապ ունեն։ Ինչ վերաբերում է ընտանիքների մարզավիճակին, Գևորգ Մացակյանը նշեց, որ վերջին շրջանում լավ մարզված մայրիկների թիվն ավելի շատ է, քանի որ մարզումները վաղ են սկսում։ Մրցույթին մասնակցել կարող են նաև հաշմանդամություն ունեցող և անվասայելակով հայր կամ մայր ունեցող ընտանիքները։ Հաշմանդամություն ունեցող անձանց ընտանիքներում երեխայի տարիքային խումբն է 2011-ից 2004 թվականը։ Ցանկանում եմ, որ մեր բնակչությունը այս մրցույթին իրոք մատերիալանքով չնայի, շատ ակտիվ մասնակցեն։ Մեր մոտ ճիշտ է դեռ կան ընտանիքներ, որոնք մի քիչ կոմպլեքսավորված են, բայց պետք է դուրս գալ այդ կոմպլեքսներից և ազատ մասնակցեն այս մրցույթի ստուգատեսին։ Մրցույթի անցկացման կանոնակարգին ծանոթանալ կարելի է Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջից, իսկ հայտերն ընդունվում են մինչև հունիսի 5-ը ատլետիկայի օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցում։ Հերմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Վանաձորյան օրեր։
Այժմ ժամարտի առաջնությունից մարզկենտրոնում անցեկացվել Հայաստանի վաստակավոր մարզիչ Արամ Խանզադյանի 85-ամյակին նվիրված ազատ ոճի ժամարտի առաջնություն։ Իսկ ժամարտի աշխարհի վետերանների 15-ակի չեմպիոն Ժորո Հովանիսյանը Լոս Անջելեսից վերադարձել է չեմպիոնների չեմպիոն տիտղոսով։ Աշխարհի վետերան չեմպիոնների 30 երկրների ավելի քան 100 մարզիկների շարքում մեր ըմբիշը ճանաչվել է լավագույնը։ Վանաձորի քաղաքապետարանում կայացել է կլոր սեղան քննարկում, որը հայ վրացական դիվանագիտական հարաբերությունների 25 տարիների շրջանակներում առաջինն է, այդ իսկ պատճառով նաև խոստումնալից է։ Կլոր սեղանին ներկայ են եղել հայկական և վրացական կողմի հասարակական քաղաքական դեմքեր, լրատվամիջոցների ներկայացուցիչներ ու փորձագետներ։ Բարձրացվել են երկու երկրների ժողովուրդների միջև փորձի փոխանակության և ընդհանուր խնդիրների վերաբերող հարցեր, մշակվել դրանց լուծման ուղիները։ Այսքան այս շաբաթվա իրադարձություններից, հետևեք մեր թողարկումներին և եղեք իրազեկ, մինչ հաջորդ վանաձորյան օրեր։